Ուզում եմ տեղեկատվություն փոխանցել Սյունիքի մարզի Սև լճի հատվածում ստեղծված իրադրության մասին։ Տեղյակ եք, որ 3 առավոտյան և Ադրբեջանի զինված ուժերը սադրիչ գործողություն են իրականացրել և հատել Հայաստանի պետական սահմանը Սև լճի հատվածում և ուզում եմ ասել ներողություն, որ երեկվանից ըստեղության իրադրության էական փոփոխություն չկա և իրադրությունը շարունակում է մնալ նույնը, ինչ է դա նշանակում, դա նշանակում է, որ Սև լճի մերձակայքում կան ադրբեջանցի զինվորներ և այնտեղ նաև մեր զինվորների ներկայություն կա մեծ թվով, բայց ուզում եմ ասել, որ իրադրությունը ռազմական էսկալացիայի չի հասել, այսինքն փոխհրաձգություն և բախում չկա, որովհետև Երևանից տարվում է աշխատանք ադրբեջանցի զինվորներին այդ տարածքից դուրս բերելու ուղղությամբ։ Ինչու է այսպես իրադրությունը, նախ արձանագրենք, որ տեղի ունեցածը նախապես ծրագրված սադրանք է եղել, որովհետև ադրբեջանցիները իրենց հետ ունեն ակնհայտ կեղծված քարտեզներ, որով ուզում են հիմնավորել, թե իրենք գտնվում են Ադրբեջանի սահմաններից ներս, բայց էլի եմ ասում, որ այդ քարտեզները կեղծված են, ակնհայտ է և դա երևում է դեռևս խորհրդային ժամանակներում պաշտոնապես հաստատված քարտեզների հետ համեմատությամբ, իսկ կեղծված քարտեզների առկայությունը ցույց է տալիս, որ այստեղ գործ ունենք կազմակերպված սադրանքի հետ։ Իհարկե կարևորագույն հարց է, թե ինչպես է հնարավոր եղել դա, երբ որ ադրբեջանցի զինվորները հատեն և մեր դիրքերի միջդիրքային տարածքներով անցնեն և հասնեն Սև լճ, դա առանձին քննարկման խնդիր է, որը իհարկե անպայման կդիտարկվի։ Երեկվանից քննարկվում է կամ որ ասվում է, որ պաշտպանության նախարարությունը, ազգային անվտանգության ծառայությունը հերքում էին տեղեկատվությունը, բայց վերջում հաստատվեց տեղեկատվությունը։ Ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ պաշտպանության նախարարությունը և ազգային անվտանգության ծառայությունը հերքել են մարտական գործողությունների, վիրավորների, զոհերի առկայության մասին պատտվող ապատեղեկատվությունը, իսկ մինչ իրադրության վերաբերյալ ամբողջական գնահատականը տալը տեղի ունեցել իրադրության գնահատում և տրվել է ամբողջական տեղեկատվություն։ Ես ուզում եմ ասել, որ մենք այս իրավիճակին պետք է շատ լուրջ վերաբերվենք, որովհետև ըստ էության մենք գործ ունենք ճգնաժամի հետ, որը հետագա զարգացման մի քանի սցենարներ կարող է ունենալ։ Մեր խնդիրն է, որ Հայաստանի ինքնիշխան տարածքը պետք է մնա և լինի անձեռնմխելի, և մեր խնդիրն է, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է յետքաշվեն ելման դիրքեր, այսինքն այն դիրքեր, որտեղից նրանք սկսել են առաջխաղացում, այսինքն այն դիրքեր, որտեղ գտնվել են նրանք մայիսի 10-ի դրությամբ։ Հիմա տեղում ընթանում է աշխատանք, այսօր մենք կառավարության նիստից հետո կունենանք անվտանգության խորհրդի նիստ, ավելի մանրամասն կքննարկենք իրադրությունը, երեկվանից տեղի ունեցած զարգացումները և կկայացվեն անհրաժեշտ որոշումներ իրադրության հետագա կառավարումը ապահովելու վերաբերյալ, բայց կրկին ուզում եմ արձանագրել, որ մենք առնվազն ունենք մի իրավիճակ, որին պետք է շատ լուրջ վերաբերվել և այստեղ պետք է գործել շրջահայաց, վճռական, սկզբունքային և պետական մարմինները պետք է իրենց գործողությունները համադրեն, փոխգործակցության բարձր մակարդակ ապահովենք իրադրության հանգուցալուծման համար։ Իհարկե մեր բոլորի ցանկությունն է, որպեսզի ինչպես
եկել են, այնպես էլ վերադառնան ելման դիրքեր եւ այս խնդիրը մենք պետք է լուծենք։ Այսքանը որպես նախաբան